ես կսովորացնեմ, թե ինչպես կարելի է սարքել վարունգով Մարինա։ Սկզբում լվանում ենք վարունգը, հետո դանակով կտրում ենք ծայրը։ Վաքրում և շերտատում ենք մեր սխտորը։ Ձևավոր դանակով կտրում ենք գազարը։ Վերցում ենք լավ լվացած տարան։ Մեջ ցում ենք չորացած սանիթը, հետո շերտացած սխտորը, այնուհետև դափնու տերևը և կլոր կծու բիբար։ Շարում ենք վարունգը։ Առաջին շերտ վարունգից հետո դնում ենք գազարը։ Վերցնում ենք մի քանի հատ դափնու տերև և վերցնում ենք կծու բիբար և սխտոր։ Հիմա տեղադրում ենք կանաչ կծու բիբարը։ Հիմա լսում ենք 3 ճաշի գթալ աղ, այնուհետև 1 գթալ շաքարավազ և վերջում մի գթալ լիմոնի աղ։ Լսում ենք երմացված ջուրը և հերմետիկ փակիչով փակում։ Ահա և պատրաստ է մեր մարինադ վարունգը ըստ իմ տատիկի վարդատոմսի։ Շնորհակալություն։